Հարցը վերաբերում է կարոցապատողների հայկական ասոցիացիային, խորթի անդամները ընդդում են, որ մեր բանկերը չեն տալիս ֆիքսված կուրսով դոլարային վարկեր, եւ դա խնդիր է առաջացնում կարոցապատման ոլորտում գնորդների հետ պայմանավորվածություններ դրամով պայմանավորվածությունները ձեռք բերելու համար, այսինքն որ որտե՞ղ բիզնեսը կարողանա օրինակ 1 դոլարը 450 օրինակ փոխարժեքով 2 միլիոն դոլարով դոլար վարկ վերցնել բանկից եւ 2 տարի հետո այդ նույն փոխառուկով բանկը հետ գնի այդ վարկը իրենից։ Նրանց կարծիքով դա կառավարելի կդառնա արտարժութային ռիսկերը արդյոք հնարավոր է նման մեթոդքեր առել թե ոչ։ Ինչ կապած է կառուցապատողների խնդրի հետ, ես ուրախ եմ լսել, որ այդ խնդիրը գոնե բարձրացվում է, որտեղ արդեն մի քանի երևի 10 տարուց ավելի է փորձում ենք այդ գործիքները, որոնք ը հեջավորման գործիքներ են կոչվում դու կարող ես ապագա ռիսկեր հետ կառավարել ացանցյալ գործիքների միջոցով մի քիչ մասնագիտական տերմիններ եմ ասում բայց դուք շատ ավելի ն, հասկանալի բարերով դա ներկայացրեցի այդ գործիքները կան դրանց գնանշման համար դրանց մասին չպետք է հիշել երբ որ արդեն շոկը տեղի ունեցել դրանց մասին պետք է հիշել նորմալ ժամանակ նորմալ պայմաններում եւ այդ գործիքները մենք պատրաստ ենք զարգացնել։ Նախորդորը հանդիպումն ունեն էինք մեր ֆինանսների նախարարության, էկոնոմիկայի նախարարության գործընկերների հետ, որտեղ քննարկում էինք փողի աճանցիալների արտաժութային շուկայի զարգացման վերաբերյալ միջոցառումների ծրագիրը, հենց միտված գաղափարին. այդ գաղափարին։ Այդուհանդերձ, երբ մենք ծրագիրը կազմում էինք, հարցում արեցինք բավականին լայն քանակի ընկերությունների, մեծ մասամբ ընկերությունները կամ դեղյատ չեն կամ հետաձգված չեն, որովհետեւ իրենց համար որոշ առումով այդ ռիսկերը ֆիքսված էին։ .rib. Հիմա մենք սովորում ենք շուկայական տնտեսում, ապրել եւ շուկայական տնտեսում հնարավոր է այդ բոլոր ռիսկերը կանխել կամ կայուն ունենալ գին ու դա ամեն ինչը, եւ այդ գինը կարող ես վճարել ապահովագրությունը ինչպես է, չէ՞, կարող ես հիվանդանալ գնել այդ պահին շատ մեծ ծախսեր անել ու երևի չփրկվես այլ շատ դեպքերում եթե ծախսերը մեծ են հիվանդություն շատ հիվանդությունն էլա շատ ցան է եւ կարող ես փոքր-փոքր վճարումներ կատարել ապահովագրության համար, ընթացքում ստուգվել, հասկանալ շուկայի պուլսը, ինչ-ինչ է, հարմարվել ռիսկերին, կառավարել այդ ռիսկերը եւ շոկի ժամանակ չունենաս մեծ վնասներ կամ այդ բուժումը չի ավելի արակ լինի Ես սուրախ եմ, որ այս հարցը բարձացնում եք։ Մենք պատրաստ ենք համագործակցել, հույս ունենք բիզնես միությունները այս քտրին կլցվեն։ Մենք էլ հորդորել ենք բանկերի միությանը, որ ես ուղիղ համագործակցանքներ իրականացնեն, բայց նախաձեռնությունը պիտի գա մասնավոր հատվածից։ Այս պայդրությամբ օրինակ ունենք աշխարհի լավագույն օրենսդրական դաշտը, որը թույլ է տվել եվրոպական վերակառուցման եւ զարգացման բանկին, որը 3 A rating ունեցող միջազգային կազմակերպություն է եւ Ամունդի Ակբա կենսաթոշակային ֆոնդերի կառավարཅին կնքել նման երկարաժամկետ սվոփ։ Բավականին մաթչելի հասկանալի գնով։ Իսկը գործիքը կա, օրենսդրությունը կա, դրա նախադեպը կա, հիմա մենում է որ մարդիկ հասկանան, որ նորմալ ժամանակներում Ռիսկերը դարաբարելու համար ծախսեր պիտի անես։ Ոչ միայն փոխարժեքային ռիսկեր, այլ տոկոսադրույքի ռիսկն էլ կարող են կառավարել, որ իրենց համար տոկոսադրույքներն էլ հետագայում փոփոխությունների դեպքում իրենք իրեն ծախսերի վրա լրացի ծախսեր շոկի արդյունքում չունենան, այլ այդ ծախսերը բաց շեն ըստ տարիների փոքր ծախսեր լինեն իրենց համատական փոքր, դնաց երբ որ այդ ծախսերը բիզնեսին ներկայացնում ես, սովորաբար լավ պայմաններում դա ծախսը ամեն դեպքում չեն ուզում անել որը պետքա սովորենք անել, որ եթե շուկայական տնտեսությունը դա պահանջում է, չենք կարող դա չանել։ Որովհետեւ 1-ը այդ ծախսերը, շոկերը, որը շոկերը անընդհատ են լինելու նաև ապակայում, չի կարող որևիցե առանձին սուբյեկտ իր վրա վերցնել այդ ամբողջ ծախսերը, որովհետեւ վերջի վերջ, վերջում մենք բոլորս ենք բոլոր սենք, վճարում այդ ծախսերի համար կամ գնաճի միջոցով